Վերադառնանք Հայաստան, Յուքոմ ընկերության ծառայություններն այսուհետ հասանելի են նաև Վանաձորի բնակիչներին։ Այսօր Վանաձորում պաշտոնապես բացվել է Յուքոմ գրասենյակը։ Ընկերության տնօրեն Հայկ Եսայանը նշել է, որ Յուքոմը Վանաձորում կտրամադրի այն բոլոր ծառայությունները, ինչ Երևանում։ Ի դեպ, սա նաև լավ հնարավորություն է վանաձորցիներին հետևելու Երևան հեռուստաընկերության աշխատանքին։ Երևան հեռուստալիքն այսուհետ իր հաղորդացանքով հասանելի կլինի նաև վանաձորցիների համար շնորհիվ Յուքոմ ընկերության։ Վանաձորում Յուքոմ գրասենյակն արդեն բացված է։ Յուքոմ բաժանորդ դառնալու համար այլևս սպասել պետք չէ։ Օպտիկա Մարաթելայի Մալուխի օգնության բաժանորդներին կտրվի արագագործ ինտերնետ, IP հեռուստատեսություն և թվային ֆիքսված հեռախոսակապ։ Այն 116 ալիքներ, որոնք վերահեռարձակվում են Երևանում, պլյուս HD ալիքները ամբողջությամբ հասանելի են այստեղ։ Եվ ինտերնետի արագությունները, որ մենք տրամադրում ենք, 8 մեգաբիտից սկսած, մինչև 24 մեգաբիտ, իսկ ամառային ակցիայում 16-ից մինչև 48 մեգաբիտ ֆիզիկական անձանց, կարծում եմ, Վանաձոր քաղաքի համար դա նորություն է և այսպիսի արագությունները շատ գոհացնեն մեր բաժանորդներին։ Եվ կուզենայի նշել նաև այն հայկական ալիքները և հայկական HD ալիքը, որը այսօր հասանելի է Երևանում և հասանելի չի Վանաձորում և այլ մարզերում, այսօր արդեն Վանաձորում հասանելի է և կարող են օգտագործել։ Ունենք բավականին հագեցած գրաֆիկ, աշխատում ենք առավոտյան 9-ից մինչև երեկոյան 8-ը։ Ցանկացած հարցերի դեպքում խնդրում ենք մոտենալ գրասենյակ, կբացատրենք, կներկայացնենք ծառայություններին, կկատարենք գրանցումներ։ Անձնակազմը Վանաձորի բնակիչներ են, մեր աշխատակիցները բավականին կազմով տեղեկացված են, հմուտ աշխատում են, ներկայացնում են և կատարում են նաև բաժանորդագրություններ, խնդիր չկա։ Այսուհետ Յուքոմի առաքնականներին ու տարատեսակ ծրագրերին մասնակից կդառնան նաև Վանաձոր քաղաքի բնակիչները։ Այսօրվանից ամբողջությամբ կարող եք բաժանորդագրվել այս հիանալի գրասենյակում, շատ հարմարավետ, որը ստեղծվեց այս երկու ամիսների ընթացքում, և ծառայությունները 3-ից 1 շաբաթվա ընթացքում, այսինքն 3-օրից 7-օրվա ընթացքում կակտիվացվում ձեր բնակարանը։ Սա առաջին, բայց ոչ միակ մարզկենտրոնն է, ուր կգործի Յուքոմ ծառայությունը։ Աստիճանաբար Յուքոմը կընդլայնի իր տարածման աշխարհագրությունը, հաջորդիվ Գյումրին է։ Անահիտ Հակոբյան, Սեյրան Մանցյան, Երևան լրատու։